קרוב לצוות צייס השחרום אמנק נוני מפי וקרי התן בו מנקה פרו נקנר נמנוי נסקפי מסן פרק גנגנו פייק הרצין אמן אינש נפי כימא פייק ירח הנר עמוסין ירי הרגה פייק פאפה פייק פאפה פייק פאפה דנור תסקה פייק פאפה פייק אנטניק פייק פאפה נמיש כבר ומשת פייק מכנה Наша сильва це є вуни, а ну фейк папа. Фейк папа. Roman dede artık karan gınak. Çok laf. Բախեցնեն կաշխատի, դու էլ ասում էիր, չէ, այդ պլանը իմ դրու չի գալիս։ Ես որ Երևանից քեզ SMS չգրեի, որ Ռոման ուզում էր կարմեր պատվալ, քո այս պլանը չէր ծնվի։ Տենց, այն ասա Ռոմանը, որ չուզեներ մտնել մեր պատվալ, դու ինձ չէիր գրի։ Կարո՞ղ ենք նրան Ռոմանին շնորհակալություն հայտնենք։ Լավ, լավ։ Մեջներս ամենախելոքը դու ես, աշիկա։ Կարևորը ամեն ինչ մեր ուզածով եղավ։ Մի հաճոցով երկու հատ նապաստակ կխփեցինք։ Համ մեզ նոր շորեր առավ։ Ամեն պատվալից ան կտա։ Ճիշտ է։ Երկու չէ, երեք։ Ես էլ վաճի։ Իսկ չէ։ Ուխի։ Ռկանի։ Ես մի նոր չեմ ասխանում։ Շունս տեղի ինչ գործ ունի, որ մատրած Ռոմանին կծի։ Ահարոն, 5 անգամ ասեցի, ստե շուն չկա, այդ մենք էինք կազմակերպել։ Դա ոչ չկա։ Ոնցիկի պես։ Դա բայց կապակցություն ո՞նց ասացի, կանչեք այդ մի անգամից օպերատիվ տար։ Ուրիշ վաց զանգում ենք, օրինակ չեն գալի։ Այդ էլ էինք մենք կազմակերպել։ Ահա որ Լիաննես մի անգամից փուկ անեք, հա։ Օրոլ ասես, վրեժ երեխեքն են, հա։ Կոնո։ Ջանա։ Պաստորեն, որ ես Ամեն ինչը չլիներ դու։ Լուկոն։ Ես որ նայեմ այս հարիֆի վրեժան, հասկանում եմ որ ամեն ինչ սուտ է։ Մարդ կյանքում իր ամեն մի վայրկյանը պետք է վայելի։ Օրինակ ես վայելում եմ։ Շուշուտ յան գազավորված բնական հյութեր եմ խմում։ Այ, ու ամեն անգամ նոր համերով։ Խնձոր, մանգո, բալ։ Product placement-ն կնա։
Բայց այս իրան արդեն հուշ է ընկել դժվար կարնա խմի։ Էլի չխմի։ Այ բայց որ խմած լիներ, հիմա ահագին լավ հուշեր կունենա։ Ինքն հազիվ քնեց, կարա քի քիչ կամաց տեղ խոսակ։ Ինչ ես գտնում։ Որը ինչ ես գտնում, մի բան արա։ Թող։ Չեմ կարա դերես, ինչեւ ագարագորտն 3 անգամ այսենց։ Չարվազի չեմ կարա աստո։ Բրեք, բրեք։ Բարի քա։ Ինչ ես խախտում օնույն Թոմ։ Ո՞նց է ինչի։ Որ Ռոմանը շուտ չկծեր, Ռոմանը չգորը, բամբուրնելու եք։ Չէ։ Վերջի, վերջին բանը փրշտալու օնույն դեմքին ու ասեի, որ գրիպ եմ։ Էդ վերջի բանն արդեն ասել եք, որ չփրշտացիր։ Լավի վարդաս, սուսեք, հա սաղդ, ի՞նչ ասեք կատարվում, ի՞նչ եք ուզում ինձանից։ Մեկ, մեկ ուզում եք շագուճով տփեք, մեկ խեղտում եք, մեկ ուզում եմ փրշտա դեմքից, բարձում ամուս ասած եմ, բայց չի կարելի կնգաս համբուրել, որտեղ աներզակս խանդում ա, աներս կես ժամ առաջ ինվալիդեր հիմա ոտի վրա կանգնած ա, ես ով ա վաբշե։ Ձեզ ով ա, դու արձմ ես Արոնը նով ա, ես ու Արոնը են, որ մանգա պարդերից սկսած կարշոգի ընկեր են կեղետո, դու հարցում ես Արոնը, դո ես ու Արոնը են, որ բանակտեղ հացն խլեբարեսկում պապուկն անմ եք, մեջը բյուրի եք, լստեմ ու տոմած ու ուտմ ես, դո հարցում ես Արոնը են։ Ես պետի գնամ ոստիկանություն։ Գայսի կորստնումովա։ Թոմո ջան, ֆաս։ Թոմո ջան, ֆաս։ Թող ես գա։ Վայասում եմ թող։ Արմի ուջ ես սխպիտա։ Ես ես ուտով ես ես գտնա։ Գիտի է մարդու լահերի հետ ոնց ախանում։ Նախ կնգա կոշկի տագացու։ Օնո, հանգստացի մստի, մենք ես իմա ամենչ կբացատրենք։ Արի գրանք երկուսով բոլորի համար սուրշ տնենք, ու հետո գանք խոսենք, արի, արի։ Ա, երկրորդ պրադակ պլեսմենտ ընկնում։ Ո, գամի վախեցի, յոգա է մանի։ Ջան, քեզ իման մատ անես արխայական սուրճ հյուրասիրեմ։ Այս կոֆեն։ Կոֆեների մեջ աշխարհի չեմպիոնն է, անունն էլ համապատասխան կանաչ Royal Brazilia։ Այս կոֆեի լավագույն հավաքականը համիլը բուրմոկով է կրում, համեն իր համով։ Լավ պաստվեցիր, Քերրի ջան։ Ես աշկես մեր բարում սրանից հետո մենակ ես կոֆեի տամ։ Վահե, մի լավ բան ասա։ Ոչ մի լավ բան էլ չկա։ Բոլոր նկարները տեղադրել եմ, ոչ մի արձագանք։ Անիմաստ է լս ամեն ինչը, ես իրան չեմ հետաքրքրում։ Լճի մոտի նկարներն էլ չի լայքել։ Չէ։ Սիրո ճաշակող չկա։ Վայ ջան, պետք չէ այդքան տխրել, քեզ ես վնաս տալիս։ Դու քո վիճակը տեսել ես ախր, ոնց որ եվրոպական արթհաուս կինո լինես։ Մարդ 5 րոպե նայում է դեմքի տնգնում է դեպրեսիայի մեջ։ Ահե, նայ, լուծում է, ես ա։ Չի օգնում, ես առավոտվանից արդեն մի պաչկա կերել եմ։ Է, քո ուշքումից քնել մենակ ուտելն ա։ Ասում եմ, ես ա լուծումը։ Թու գո, թու երկու գոնել գնալ։ Այսինքն դուք երկուսով պետք է իրար հետ հանդիպեք, իրար հետ երկուսով խոսեք ու իրար հասկանաք։ Խոչոն երևի իր կյանքի առաջին ճիշտ բանը ասաց։ Չէ, այդ մեկը հաստատ չէ։ Բահե, դու այնքան վախ կոտես, որ մենք ես հանգիստ կարանք ասենք վախ է։ Հագեցածեք միրար, խոչո։ Ստիտեղ։
Վայ դու պետք է հանդիպես այդ աղջկա հետ։ Ախր դուք ոչ չեք հասկանում, որ այդ աղջիկը չի ուզում իմ մեջ շփվի, չի ուզում իմ հետ խոսա։ Նարե, մանավակ դու աղջիկ ես, բոլորիցս լավ պետք է հասկանաս այդ ամեն ինչը։ Էսիջ ճիշտ բան ասացիր։ Աղջկան հասնելու համար պետք է մտածել աղջկա նման։ Բայց մեր քուրիկը ինչի՞ չի կարողանում այդ աղջկան հասնել։ Հագստաց։ Ես էսա կասեմ ինչա պետք անել։ Ալո։ Ռոման, երբ ես գալիս։ Կյանքս, ես հլը պիտի մտնեմ սուպերմարկետ, ուտելու բան առնեմ, հետո նոր գամ տուն։ Ռոման, դու սկզբի համար 20-րդ դարից արի 21-րդ դար։ Վաղուց արդեն սուպերմարկետ կետեմ հավելվածը գոյություն ունի։ Մտնում ես, պատվիրում ես, իրենք ամեն ինչ վերում են։ Դու հավելվածը քաշի, ես կգամ կպատվիրեմ։ Չէ, դուք հիմա լուրջ եք խոսում։ Հա, բայց ընդիր միտքը, ինչու դուրս չի գալի, չեմ հասկանում։ Դուք գժվել եք, ես էս աղջիկա շորերով ոնց դուրս գամ գյուղի մեջով քայլեմ։ Բա գիտես իմ ջանը, քարա որ ես ամեն օր աղջիկա շորերով փողոցներով ման եմ գալիս։ Դարի դու ձեռես առնում, ես էս շորերով ոչ մի տեղ չեմ գնալու։ Բահե, սերը զոհեր ա պահանջում, թե դու մտածում ես ես կյանքում ամեն ինչ իրա ոտով պետք ա գանգնի քո գիրկը։ Կամ դու հիմա գնում ես զողողության հանուն այդ աղջկա հետ հանդիպելու, կամ մենք էլ քեզ ոչ մի բանով չենք օգնելու, ինչ ուզում ես արա։ Այո։ Մաթոսյան, բարև։ Բարև, Լիաննա ջան։ Կոմոդը մտել ստեղ չես։ Մաթոսյան, կարողանում ենք ապահովագրական ընկերությունից փող վերցնենք այն շան կծելու դեպքի համար։ Լիաննա ջան, ոչ մի խնդիր, ապահովագրականից մի միլիոն կփոխենք։ Ճիշտ է, նմանատիպ դեպքերում ապահովագրական ընկերություններն այդքան մեծ գումարներ չեն հատկացնում, բայց քանի որ քո իրավաբանը ես եմ, իսկ ես հանդիսանում եմ։ Մաթոսյան, լսո՞ւմ ասի։ Ես ստեղ սեղանի դրա ինչ որ Թոմի գործ կա, ես ի՞նչ։ Հա, այդ Ամերիկայից են ուղարկել, ինչ որ հայ երիտասարդ ներդրող է։ Ամբողջ գումարը ամերիկյան ընկերության մեջ է ներդրել ակցիաները առել, բայց այդ ընկերությունը բանկրոտ է ճանաչել։ Հիմա այդ հարևի գործակալը, ինչ էր դրա անունը, գիշերային անուն ազգանուն էր, Քրիստիան Նայթ, ուզում է այդ փողերը դատարանով ետել։ Ինչքան հիշում եմ, խոսքը կես միլիոն դոլարի մասին է, վատեկտիվ չի։ Եթե գործը ստացվի, այդ կես միլիոնից 50,000-ը մնում է ինձ։ Մաթոսյան, հաստատ կես միլիոնը ներդրել։ Հա, հաստատ։ Այս թղթերը կարող են վերցնել։ Լիաննա ջան, այդ փաստաթղթերը հույժ իրավաբանական գաղտնի պարունակող փաստաթղթեր են։ Չնայած քանի քեռնի սաղա, ինչ թող ուզում ես կարաս վերցնես։ Ապրես։ Ստացվում անենց, որ այս աֆյորայի արդյունքում դուք 200,000 եվրո եք կպցնելու։ Կպցնելը որն է, Անոն ջան։ Երեք ամիսը գրուշից ներսից ծուխ է դուրս գալու։ Միլիոն անգամ բրդելուց բրծակ մի հետ կաներ նստելուց։ Ասեմ ավելին, եթե այսքան ուրիշ տեղ աշխատեինք, հիմա 200,000 չէ, 500,000 էլ կաշխատեինք։ Ու այս հիմա աշկոմում նստած ոչնչությունը կոչվում է անգեր։ Դա, եթե պայմաններին համաձայն չես, դիմում գրի ազատվի։ Քո փայն ավտոմատ կերպով փոխանցում է տան մեծին, այսքան ընձի։ Ջարոց այդ օրենքն հենց նոր ընդունվեց։ Պաստորեն, եթե ես… Հա, պաստորեն, եթե դու Լիաննային ճշմարտությունը պատմես, ամեն ինչ կլցվի ջրու ու մենք այդ փողը չենք ստանա։ Բայց եթե չպատմես, դու հանգիստ կարաս այդ փողից փայուզես, օրինակ… 10,000 15,000 եվրո։
Պաստին գասար անգամ գլուխդ պատին կտա։ Ճիշտ ասում Թոմի, բացադրեմ ինչի։ Քանի որ քո առաջարկը մեզ համար շատ վատ է, մենք քո համար ունենք պատետային լուծում։ Պատետը կոչվում է Թոմ Ֆաս։ Բացադրեմ, թե ինչ է իր մեջ ներառում Թոմ Ֆաս պատետը։ Թոմ Ֆաս պատետը հայրենի համար հավաքել։ Լավ, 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 ես ծանոթ եմ այդ պատետին, օգտվել եմ, գոհ եմ, շնորհակալ եմ հյուրասիրության համար, սուրճի։ Դուրս եմ գալի, ձեզ բարի ժամանց, հաջողություն։ Բարի ձեզ։ Որ խնդրեմ, էլ ինչ եք կանչի։ Աղջիկ ջան, դու ով ես։ Ես իր անցած տարվա ընկերուհին եմ, ճամբարից։ Լավ, սպասի, հիմա կկանչեմ։ Բարև ձեզ։ Ամեն ինչ տեղում է, չէ՞։ Այո։ Մերսի։ Հաջողություն։ Պաստորը, որ այդ ռոմանը չգորար համբուրվելու եք, հա՞։ Ասացի չէ, վերջի վարկյանին փրշտալու էի։ Ասեք փրշտացիր հետո։ Էլի էի փրշտալու։ Էլի փրշտացիր հետո։ Մի հատ էլ էի փրշտալու։ Այ երեք անգամ փրշտացիր, միչև երբ։ Միչև որ դու պայմեիր, ասեիր չեք տեսնում ես աղջիկը հիվանդ է, կարող է կորոնա է, թող չհամբուրվեն, որ չէ վարակի ու չսպանի այդ տղային։ Վայ, պաստորը սաղ պատասխանատվությունն ընկավ իմ գլխին։ Հա, հենց քո գլխին, որովհետև մենակ քո մի սենյականոց գլխում կար արծաքեր են միտքը, որ Օնոն իմ նախկին ամուսինն է։ Հերիք եղավ, բոլեղ ավելի նախկին ու նոր էր անեք, զզվացիք էլի հոգնեցիք։ Վայ, Թոմ ջան, հոգնել ես, հոգնել ես, կարող ես վեր կենալ գնալ, ոնց որ Օնոն արեց, հոգնեց ձեզից ու թողեց գնաց։ Միջալոց ուր է այդ նորապսակը, զանգում եմ, չի պատասխանում։ Գնացել է։ Բա դու ինչ ես մնացել, դուք երկուսով չպետք է գնայիք։ Մենք էլի բաժանվեցինք։ Ոնց է բաժանվեցինք։ Ուրեմն ես այդքան փող ծախսեմ, այդքան ժամանակ, ներվեր, գնամ ձեր համար տուն վարձեմ, խաղալիքներ առնեմ, որ դուք վերամիավորվեք, դուք չհամբուրված բաժանվեք։ Ուրեմն լսի, Լիաննա ջան, սերն ու փողը անհամատեղելի են, փողով կարող ես գնել ամեն ինչ, թանկարժեք նվերներ, մեքենաներ, բնակարաններ, բայց եթե չկա մեկը, ով քեզ կսիրի, հավատարիմ կլինի ու կկիսի քեզ այդ ամեն ինչ, դժվար թե երջանիկ լինես, ինչքան էլ փողը շատ լինի։ Միջայլոց, փող ասեցի, հիշեցի, մի րոպե կգաս, քո հետ շատ լուրջ խոսելու բան ունեմ։ Ուղղակի ուզում է իրար հետ խոսենք։ Ինչի մասին։ Մենք էլ չենք շփվելու իրար հետ։ Ոչ, մոռացի։ Ադե երևիների համար, որ ես չաղեմ ու հասարակ գյուղացի տղա, իսկ դու ուզում ես նիհար ու քաղաքացի։ Պարզ է, ես իզուր եկա, կներես։ Ուրիշ պատճառ կա։ Ինչ պատճառ։ Ես ճանաչում եմ Ռոմանին։ Հա, ես էլ, դրա մեջ ինչ կա։ Մեր ընտանիքը բազմանդամ է ու մի քիչ էլ անապահով։ Հա, մեր ընտանիքն էլ է բազմանդամ ու մի քիչ շատ անապահով։ Դե մենք մասնակցում ենք եվրոպական գրանտին։ Հա, մենք էլ։ Դուք էլ։ Հա, ու ես չեմ ուզում, որ Ռոմանը իմանա, որ մենք շփվում ենք իրար հետ։ Հա, բայց ինչ կա դրա մեջ։ Պապաս ասեց, որ եթե այդ մարդը իմանա, որ մենք շփվում ենք, կմտածի, որ խարդախություն ենք անում ու մենք կզրկվենք գրանտից։ Իսկ դա մեր վերջին հույսն է այգի հիմնելու։ Thank you.
Մի անգամից ասեմ բուն թեմային։ Ես տեղյակ եմ քո հարուստ անցյալի մասին։ Ես զգում եմ, որ դու ինձ ինչ-որ բան ես թաքցնում, բայց չի հասկանում թե ինչ։ Հիմա արդեն ամեն ինչ հասկանալի է։ Բայց կա մի բան, որը մինչև հիմա հասկանալի չի։ Ինչի՞ էստեղ քո ազգանունը ուրիշ։ Ու ինչի՞ է, որ դու այդքան հարուստ ես եղել, բայց ընտանիքդ այս վիճակում է։ Ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Իրականում ես ու Թերեզը, Թերեզան, մեր հոր առաջին կնոջ երեխաներն ենք, իսկ ես երեքը երկրորդ կնոջ երեխաներն են։ Դե մենք մեր մոր ազգանունն ենք վերցրել, հետո որոշեցինք մենք առանձին ապրել, դե մեր մորական կողմը շատ հարուստ է ու այդ հարստությունը կտակել էին մեզ, մենք էլ ես կնոջը չենք կարողանում յոլա գնալ, հետո որոշեցի մեր ես ամբողջ գումարով ակցիաներ առնել ու հետո սնանկացանք։ Ստիպված եկանք մեր հայրական տուն, մնացածը հետո արդեն գիտես։ Ես ես մի տեսակ զգում էի, որ դուք երկուսը տես ընտանիքում ոսրո ուտար լինեք։ Քեզ ողբերգական պատմությունից հետո սկսեցի քեզ ավելի շատ հավանել։ Լավ, ուրեմն հետ ամեն ինչ հասկանալի է, հիմա լսիր առաջարկս քեզ։ Կամ դու ես վարկյանից սկսած դառնում ես իմը, կամ էլ ես ես ամեն ինչի մասին պատմում եմ Ռոմանին, ու դուք սրպում եք Գրոնտից։ Լծված այս աշխարում ամենեք նույն իմի վեյ, վեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ վեյ, ես անդերը կանգնում վեյք հարցին, ամեն ինչն է վեյք հիմա, վեյք երեխաներ ու ամուսին, եվ իհարկե վեյք պապա, վեյք պապա, վեյք պապա, դա նոր տեսակ է, վեյք պապա, վեյք ընտանիք, վեյք պապա, նա միշտ վարում է շատ վեյք մեքենա, վեյք պապա, դա նորակաց է, վեյք պապա, սուտ կյանք ուտում, վեյք պապա, նա շատ սիրված է եւ ունի անուն